Մենք այս պահին գտնվում ենք Բյուզանդի 4 շենքի պատմամշակութային հուշարձանը, որը այս տարածքը համաձայն քաղաքապետարանի պետք է այս տարածքում հավաքվեն Երևանի 5 շենքերը, այն շենքերը, որոնք ժամանակի ընթացքում ապամոնտաժվել են։ Իմիջիալոց ասել, որ դրանց քանակը կազմում է 29 շենք։ Երևի վաղամիսօր անձրևը քամին բնության հետևանքով շենքը կփլուզվի եւ կասեն, բա գիտեք ինչ մենք ուզում էինք պահենք, բայց հնարավորություն չեղավ։ Ինչպես կատարվեց Արամի փողոցի վրա Թադևոսյանների շենքը, դա եղել է առաջվա խորհրդամիության ժամանակ, այդ շենքում ապրել է Հասկանազ Մռավյանը, կողքի շենքում ապրել է Ստեփան Շահումյանը, այդ շենքերը չկա, ոչնչացված են։ Այսինքն մենք մեր պատմությունն ենք ոչնչացնում։ Նույն վիճակում է գտնվում Արամի փողոցի վրա շատ հետաքրքիր մի շենք, որտեղ ապրել է Հայաստանի անկախ պետության ժամանակ ներքին գործերի նախարար Արամ Մանուկյանը, եւ այդ փողոցը կոչվում է նրա անունով։ Եվ եթե այսօր այդ շենքը բլվի կամ տեղափոխվեն, փլուզվի կամ տեղափոխվեն, կդառնա, որ փողոցը Արամի անունով է, բայց ինչի համար անհասկանալի է։ 19-րդ դարում կառուցված Հովհաննես Տեր-Մկրտչյանի բնակելի շենք, հիմա նա քանդված է, այստեղ կառուցել է Glendale Hills Փակ բաժնի տեղական ընկերությունը, էլիտար շենք, վաճառելով այդ շենքի բնակարանները ստացել գերշահույթ։ Իսկ պատմությունը կորավ։ Գյումրիի տեսարան, Երանգունի ֆիլմը ընդհանրապես նկարը, երբ որ մկրտիչներից մեկը գնում է բանակ, ասում է երկիր զարձնի լավը մեռնեմ քեզի, այստեղից է դուրս եկել, այդ տեսարանը նկարահանվել է այս մասում։ Այս շենքը գտնվում էր Բյուզանդի 17 հարսում։ Այս շենքը, դուք միայն նրա բալկոնին նայեք, փայտի աշխատանքը։ Շենքը ապամոնտաժելով դա քարերը չի պետք, հավաքես տանես մի ուրիշտեղ տանես։ Այս տարածքն է, որը վերածվել է աղբանոցի։ 2004 թվականի կառավարությունը ընդունում է այսպես կոչված գլխավոր պողոտայի կառուցապատման ծրագիր, գերակա հանրային շահի անվան տակ քաղաքացիների սեփականությունը առանց մրցույթի տարածքները տրամադրել մի քանի կազմակերպություններին, ինչպես միջև այդ նշեցի Glendale Hills, Griar կառուցել է շենքը եւ Viscon։ Viscon կազմակերպությունը քանդելով այս տարածքը, մարդկանց ծեծելով հանելով, առ այսօր տեսեք ինչպես է իրականացնում գերակա հանրային շահը, պետական կարիք, այսպես ասած։ Այսօր այս շենքը պետք է ապամոնտաժվի եւ այստեղից տեղափոխվի, քանի որ պետք է բացվի Զաքյան փողոցը միանալով Տերյան փողոցին։ Այդ առումով ինչ-որտեղ երևի գուցե եւ արդարացված է շենքի տեղափոխումը, բայց եթե մենք նայենք ինչ ձևի է կատարվում այդ ապամոնտաժում կոչեցյալը եւ տեղափոխման հարցը, ապա մենք հենց այս պահին կարող ենք արձանագրել, որ դա անխնայաբար է կատարվում։ Տեսեք, արդեն քարերը քանդած են։ Եթե դուք ուշացում դարձնեք, համարակալված քարերը քանդված են։ Շենքը ուներ բալկոնային տարածքներով իր հետաքրքիր լուծումը, որը իհարկե այս պահին քանդած է, մենք հիմա կարող ենք գնանք եւ ոչինչ չտեսնենք։ Իմ հետևը գտնվում է Թադևոսյան եղբայրների ամենագեղեցիկ շենքերից մեկը։ Այսօր այստեղ տեղակայված է փիլիսոփայության ինստիտուտը, Թադևոսյան եղբայրները Արամի փողոցի վրա ունեցել են 3 շենք։ Նրանք հայտնի են նրանով, որ նրանք ունեցել են երշիկի գործարան։ Նրանց գործարան շենքը երշիկի գտնվում էր մանկական աշխարհի մոտ, Արամի 36 համարի տակ։ Ես կարող եմ այդ շենքի մնացել է միայն հիշողություն, որպես լուսանկարը ձեզ ցույց տալ։ Այս այ շենքն է, որը քանդվեց, ոչնչացվեց։ Ինչպես տեսնում եք, մի հարկ նույնպես ավելացրել էին։ Սա մանկական աշխարհի շենքն է, կողքը մյուս եղբոր Թադևոսյաների մյուս եղբոր տունն էր։ Այս շենքում 36 համարում ապրել է Հասկանազ Մռավյանը։ Կողքի շենքը, այս, որը նույնպես չկա, քանդված ոչնչացվել է, այդ շենքում էլ ապրել է Ստեփան Շահումյանը։ Սա էլ Արամի 38 հասցեն։
այսու գործուն չունի։ Այլ մեր Թատևոսյանի երեք շենքերից, եղբայրներից, այսօր մնացել է կանգուն միայն այս շենքը։ Ես ուզում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք այս ուզորների, այս կամարատները, այսօր ոչ մի տեղ չկա Երևանում այսպիսի ոչ էլ, այսպիսի հասկացողություն, փողոցի անկյունը, տեսեք ինչ հետաքրքիր լուծում են տվել այն ժամանակ։ Հայաստանի Հանրապետության պատմամշակութային հուշարձանների պահպանման վերաբերյալ օրենքը, նրա 21-րդ հոդվածը ասում է, որ պատմամշակութային հուշարձանը կարող է տեղափոխվել միայն այն դեպքում, երբ որ նրան սպառնում է փլուզում։ Շենքը հնարավոր չի պահպանել և միայն կառավարության որոշման հիման վրա։ Պարտադիր պետք է լինի մասնագետի, այսինքն լիազոր մարմնի, իդեմս մշակույթի նախարարության կողմից եզրակացությունը, եթե շենքը ապամոնտաժվում է։ Մենք այսօր տեսնում ենք, որ շենքը կայուն էր, բայց եկել են, քանդել են, դարձրել են այն վիճակին, որ բաղամիսօր այս շենքը ինքը իրեն կփլուզվի, ինչպես եղավ Թատևոսյանների շենքի հետ, ինչպես եղավ Առամի 72 շենքի հետ, 88 շենքի հետ եւ այլն։ Ընդ որում քանդում են ոչ թե մասնագետները, քանդում են բանվորները, անխնա, օգտագործելով մուրճ, օգտագործելով լոմ, եւ շատ անգամ, երբ որ կառուցապատողը տեսնում է, որ չի կարողանում քանդել եւ ժամկետների մեջ չի տեղավորվում, օգտագործում են եւ շինարական տեխնիկա։ Մենք ունենք այդպիսի փաստեր, կադրեր, որտեղ պարզ երևում է, որ պատմամշակութային շենքը, որը համարակալված է, էքսկավատորի միջոցով քանդվում է։ Ես չեմ ասում մեր քաղաքային Երևան քաղաքի դումայի շենքի մասին, որի տեղը կառուցված է կոնգրես հյուրանոցը, այդ շենքը ուղղակի պայթացրեցին։ Ինչ քարերի պահպանման մասին կարող է լինել խոսքը։ Չնայելով մեր տանը, մեր ունեցվածքին, մեր գերանը չենք նկատում, թուրքերի աշկում չոպ ենք մանգալ, ասում ենք նոր ջուղայում մեր խաշքարերը քանդում են, շատ վատ են անում, խաշքար քանդողի ձեռն է պետք ջարդել, իսկ ինչ է պետք անել այն մարդուն, ով քանդում է իր պատմությունը, այս է հարցը։